Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ես Լուսի Սարգսյանն եմ, լուսանկարիչ, այսօր հյուրընկալվել եմ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում Տիգրան Հարությունյանի տաղավարում։ Շնորհակալ եմ, տաղավարումներն է բոլորինս Հանրային ռադիոյի ուղիղ եթերի տաղավարն է, դե իսկ ես ուրախ եմ հյուրընկալել նման պրոֆեսիոնալ երիտասարդ գեղեցկու, իսկապես հասել է մեծ հաջողությունների, այդ ամենին մենք դեռ կանդրադառնանք, սիրով ուզում եմ ողջունել ֆոտոլրագրող, նաև ֆոտոլուր լրատվական գործակալության ֆոտոթղթակից Լուսի Սարգսյան։ Եվս մեկ անգամ բարի գալուստ Հանրային ուղիղ եթեր, հաջողության նոտան սկսված է, եւ այսօր մենք միասին էքսկուրս ենք կատարելու դեպի ֆոտոլրագրության զարմանահրաշ աշխարհ, կփորձենք հասկանալ, թե ինչ տարբերություններ կան առհասարակ լրագրության եւ ֆոտոլրագրության եւ ինչպես հայտնվեցիք այդ ասպարեզում, բայց մինչ այդ չենք կարող շրջանցել այսօրերի ակտուալ թեման, խոսքը համաճարակային իրավիճակի մասին է։ Ձեզ ինչ տվեցին անցած 2-3 ամիսներ, ինչպես համակերպվեցիք այս իրողությանը եւ հերավար աշխատանքից օգտվեցիք, տարբերակից օգտվեցիք, թե ոչ։ Նախ ասեմ, որ բավականին դժվարին փուլ ենք հիմա ապրում, որովհետեւ այս կարանտինային պայմաններում եւ աշխատելը եւ ընդհանրապես ավելի հոգեպես լավ զգալը շատ դժվար է ստացվում բոլորիս մոտ։ Հերավար որևէ ծրագրի չեմ մասնակցել, որովհետև ֆոտոյի դեպքում դա ուղղակի անհնարին է։ Աշխատանքի գնում էիք, տանը չեք մնացել։ Հիմնականում գնում էի, բայց օրեր կային, որ ընդհանրապես նկարահանումներ չկային, դրա համար ստիպված պետք է տանը մնայի, չնայած դա իր առավելություն ուներ, որովհետև ընտանիքիս հետ էի օրս անցկացնում, բայց առանց ֆոտոխցիկի ու այն լրատվական դաշտի, որ ամբողջ օրը շարժման մեջ է, շատ դժվար է իրականում։ Իսկ այ համատեղել դիմակը եւ ֆոտոխցիկը հարմարվել եք, ստացվում է։ Երբ որ լուսանկարը հանում ես ցույցեր կամ նման ակտիվ միջավայրում ես գտնվում, շատ բարդ է, որովհետև եւ լուսանկարելը եւ շարժման մեջ լինել, այսքան վազել ցուցարարների դիմացից հետևից շատ բավականին դժվար է լինում, բայց փորձեցինք համատեղել։ Թեժկետերի մասին մենք դեռ կխոսենք, ինչպիսի թեժկետերում եք հայտնվել, իսկ մինչ այդ կցանկանայի որպեսզի մեզ պատմեք մի փոքր ինչպես ընտրեցիք առհասարակ ժուրնալիստիկայի ֆակուլտետը Մայրբույի։ Իրականում շատ ինձ օգնեց իմ տատիկը, չնայած որ նա ցանկանում էր որպեսզի ես բանասեր դառնայի, որովհետև 50 տարվա մանկավարժ էր ու ցանկանում էր որ ես իր ուղին շարունակեի, սակայն ես հասկացա, որ այդ իրականում пассив ու ոչ նաև пассив կյանքը մի փոքր իմը չի եւ որոշեցի ընտրել լրագրությունը, որը մի փոքր մոտ էր բանասիրական ֆակուլտետին։ Տվեցի քննությունները եւ բարեհաջող անցա բոլոր փուլերը։ Ակտուալությունը այն էր, որ որևէ հեռուստահաղորդավար եւ այդքան շատ միտում չունեի դառնալու։ Ուզում էի գրել։ Սպասումներով էի գնում ժուրնալիստիկայի ֆակուլտետ։ Որպես պատկերացնում եք ձեզ, չգիտեմ, պարբերականի լրագրող, հեռուստատեսությունում, ռադիոյում, ինչ սպասելիքներ ունեիք։ Ավելի շատ պարբերականի լրագրող, որովհետև գրելը նախ լավ էր ստացվում ինձ մոտ, հետո հետաքրքիր էր ու միշտ փոքրուց ինձ մոտ սերմանել էին այն, որ Մայրբուհում սովորելը շատ մեծ բարձանք է բոլորի համար ու միշտ ցանկացել էի այնտեղ սովորել ու բախտ վիճակվեց ի վերջո այնտեղ նաև ավարտել եւ բակալավրիատը եւ մագիստրատուրան։ Արդեն մագիստրատուրայի շրջանում հասկացա, որ իրականում ֆոտոն ավելի իմն է, քան ուղղակի տեքստ գրելը, որովհետև նախ ավելի բարդ է, երբ որ դու մեկ լուսանկարով ներկայացնում ես ամբողջ իրադարձությունը, իսկ այնտեղ տեքստը 1-ից 2 էջի ընթացքում սահմաններում պետք է գրես, այսինքն դու առավելություն ունես մի փոքր ավելի շատ ներկայացնելու, իսկ ֆոտոն պետք է լինի ավելի ազդեցիկ ու 1-2 լուսանկարը պետք է ամբողջը արտահայտի։ Մի տարբերություն էլ կա։ Եթե տեքստի դեպքում կարող են խմբագրել ձեզ, կարող են ասել այս մասը հարկավոր չէ, հանիր կամ փոխիր, իսկ ֆոտոլուրի դեպքում խմբագրելու ոչինչ չկա։ Այո, որովհետև կոնկրետ ֆոտոլուրում աշխատելու տարիներին նաև հիմա էլ կարևոր է, որ օբյեկտիվ ենք լուսանկարը հանում իրականացնում եւ որևէ մոնտաժի չենք ներկայացնում էլի լուսանկարը, որովհետեւ համագործակցում ենք նաեւ միջազգային մամուլի հետ, այնտեղ առավելապես անթույլատրելի է։ Հիմա շատ լուսանկարիչներ կան, որ Photoshop-ի են դիմում, թեկուզ բացացնում, մքացնում են լուսանկարը եւ որոշակի գործողություններ են կատարում, բայց մեր դեպքում դա շատ ավելի վնաս է, քան օգուտ։ Իհարկե, այստեղ կա նաև ռակուրսի խնդիր, նայած թե որ տեսանկյունից է ներկայացնում իրադարձությունը, հա, մարդու շարժումը եւ ով է նրա կողքը, այստեղ կարող է նաև եւս շփոթմունք առաջանալ ռակուրսի տարբերությունից։ Սա եւս կա, բացասական որպես կողմ։ Իհարկե կան նաև քաղաքական մեդիաներ, այսպես ասած, որոնք
թեկուզ ցույցերի ժամանակ կարող են այն ձեր ասած ռակուրսով նկարել, որ ի դեմս ինչ որ մեկի լինի կամ ի նպաստ ինչ որ մեկի, հենց առավելությունը մեր այն է, որ մենք երկու կողմն էլ պետք է ներկայացնենք, այսինքն զուտ միտումները թողնում ենք հանդիսատեսին, որ ինքը որոշի դա լավ է թե վատ է։ Օրինակ բազմամարդ ցույցը կարելի է նկարել այնպես, որ ասեմ սակավ մարդ կար այնտեղ, մարդ չկար գրեթե։ Հա, բնականաբար կամ ավելի շատ ցույց տալ, իհարկե։ Առանց մոնտաժի դիմելու պարզապես զուտ ռակուրսի տեսանկյունից։ Ինչպես հասկացա, Լուսին ձեր աշխատանքային կեղծանունն է։ Այո։ Այդպես եք ներկայանում։ Անձնագրային անունս Լուսինե Սարգսյանն է։ Ծնողներս դրել են ի պատիվ Լուսինե Զաքարյանի, բայց 18 տարեկանում ես մի փոքր շեղում արեցի, Լուսինեն սարքեցի Լուսի։ Եվ այդպես դարձավ նաև լուսանկարչական կեղծանուն, այսպես ասված։ Ես տեղեկացնում եմ մեր ունկնդիրներին, որ Լուսին մեծ հաջողությունների է հասել իր ասպարեզում, 2014-ից մինչ օրս աշխատում է Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախմբի նվագախմբում որպես լուսանկարիչ, 2017-ից նաև ֆոտոլուր լրատվականի ֆոտոթղթակիցն է եւ նույն տարում նաև արժանացել է Հայաստան Հանրապետության նախագահի մրցանակի ակնթարթ լուսանկարների շարքի համար։ Մենք քիչ հետո մանրամասն կխոսենք եւ կհասկանանք ինչպես է կարողանում համատեղել արվեստը եւ առհասարակ լրատվական դաշտը, բայց մինչ այդ կցանկանայի որպեսզի հիշեինք ձեր աշխատանքային ուղում ամենասկիզբը, ուսանողական տարիներից մուտք է գործել ասպարեզ։ Եվ ինչպիսին էր այն ձեզ համար եւ երբ բացվեցին դռները առաջին աշխատավայրին, ինչպես հայտնվեցիք։ Երևանի պետական համալսարանում եմ սկզբում աշխատել եւ այնտեղ ծանոթություններ ձեռք բերեցի շատ մարդկանց հետ։ Իմ ընկերներից շատերը աշխատում էին նաեւ սպորտի երիտասարդության նախարարությունում եւ այնպես ստացվեց, որ երիտասարդ.am պորտալ կար այդ ժամանակ, անհրաժեշտ էր լուսանկարիչ Գյումրի այցի համար եւ ես քանի որ տեխնիկա ունեի, մի փոքր ֆոտոշարքեր էի դնում սոցիալական ցանցերում եւ այլն եւ ինձ առաջարկեցին ուղղակի այդ օրը փոխարինել։ Ես գնացի Գյումրի, այնտեղ ֆոտոշարք պատրաստեցի եւ քաղաքային եւ իրադարձային ու հետո խմբագիրը շատ էր հավանել, դրանից հետո ինձ առաջարկեցին իրենց հետ աշխատել։ Իրականում շատ բեկումնային էր, որովհետեւ լրագրության ոլորտում էի ցանկանում շարունակել որպես թղթակից եւ ֆոտոյի ասպարեզին այդքան շատ ծանոթ չէի, բայց հետաքրքիր ստացվեց ու չեմ փոշմանում այդ որոշման համար, որովհետեւ ինձ շատ առավելություններ բերեց ֆոտո լրագրությունը։ Լուսիա, ով էր ձեր առաջին ուսուցիչը ֆոտոյի ասպարեզում, ինչու եմ հարցնում, որովհետեւ տեխնիկա գնելուց առաջ պետք է խորհրդակցել, հասկանալ ինչ է ձեզ հարկավոր եւ որն է լավ կամ վատ, եւ առհասարակ ինչ է կադրը իրենից այդ 4 անկյունը մեկ քառակուսու, որի միջոցով դուք փոխանցում եք ինֆորմացիա եւ կատարում եք ֆոտո լրագրողի գործառույթը։ Այ ով էր հենց սկզբնաղբյուրում կանգնած ձեր կողքին եւ իր խորհուրդներով օգնում ձեզ ճանապարհ հարթում։ Իրականում սկզբնաղբյուրում ոչ ոք կողքից կանգնած չէր, ես ինքնուսությամբ սկսեցի զբաղվել, հետազոտել եւ կարողացա հասնել որոշակի մակարդակի։ Մինչ օրս էլ սովորում եմ իմ գործընկերներից, նաեւ ֆոտոլուր լրատվական գործակալության եւ խմբագրից եւ ինձ հետ աշխատող տղաներից, որովհետեւ երբ որ շատ փորձառություն չունես ու նաեւ հետաքրքրությունը ավելի մեծ է, շատ ավելի շատ բաներ ես սովորում, երբ նախանձախնդրություն չկա եւ հարաբերությունները ավելի լավ են ու դրական են։ Տեսեք, կան դասական ֆոտոյի կանոնները, որոնք պրոֆեսիոնալ լուսանկարիչները պարտադիր հետևում են, բայց կա նաեւ մեկ այլ զանգված, ովքեր ասում են ես ազատ ստեղծագործող եմ եւ ինձ համար կարևոր չէ թե լույսը որ տեսանկյունից է ընկած, ինչ է, հետաքրքիր է ֆոտոլրագրողի պարագայում այդ ամենը գործում է թե ոչ, ֆոտոյի կանոնները եւ առհասարակ, հա, էքսպոզիցիա ասվածը։ Բնականաբար գործում է, բացի դա նաև գոյություն ունի հարգանք դիմացինի նկատմամբ, ում որ լուսանկարում ես եւ այն միջավայրը, որտեղ լուսանկարում ես, այսինքն էթիկան բոլոր պարագայում պետք է պահել։ Հայաստանում իրականում օրենսդրական մակարդակում որոշակի բացեր կան ֆոտոլրագրության վերաբերյալ, իսկ արտասահմանում ոչ։ Հուսով եմ դա որոշակի փուլային առաջարկություններից հետո նաև կուղվի։ Ինչ բաց կա։ Հանրային վայրերում լուսանկարելու հետ կապված կամ որքանով ես անձնական դաշտներ խուժում տվյալ անձի կամ որևէ իրադարձության դեպքում, երբ ոտնահարում են քո իրավունքները, երբ որ ոստիկանները ասում են, որ դու չես կարող նկարել, այն դեպքում, երբ որ դու անցաթուղթ ունես, բեյջ ունես եւ նմանատիպ փաստաթղթեր, որոնցով դու այդ իրավունքը ունես։ Իսկ այսինքն եթե հայտնի մարդը իր փոխադրամիջոցով հայտնվել է հանրային վայրում, մեքենայով իրավունք ունի ֆոտոլրագրող օրինակ նրան նկարելու իր մեքենայի մեջ նստած։
Տեսեք, դա անձնական դաշտ է։ Այո։ Այսինքն մեքենան անձնական դաշտում է, բայց նա գտնվում է հանրային վայրում։ Եթե հանրային մարդ է եւ իր համար որևէ խնդիր չի լուսանկարելը, կարող ես լուսանկարել։ Մեկ այլ կետ կա, երբ որ լուսանկարում ես, կարող ես չհրապարակել կամ հրապարակել։ Եթե փակ տարածքում ես նկարում ու անձնական դիրքորոշում ունես նաև այդ անձի նկատմամբ, այսինքն ցանկանում ես ավելի վատ տեսանկյունից հատակուրսից նկարել, դա արդեն եւ քո վարկանիշի վերաբերյալ է խոսում, այսինքն դու օբյեկտիվ չես աշխատում եւ այդ էթիկական նորմերը չես պահպանում։ Իսկ այդ բանը կարող ես մոտենալ եւ հարցնել, թե անհրաժեշտ չէ հարցնելը, կարելի է ձեզ նկարել թե ոչ։ Այստեղ հենց օրենքի բացը դրանում է։ Երբ որ դու մոտենում ես հարցնելու, այն կադրը, որ դու աչքով տեսել ես, դա արդեն կորցնում է իր իմաստը, այսինքն երբ որ նա բնական տեսքով էր արդեն, դու այդ կադրը կարող ես ունենալ։ Մեկ այլ բան է, եթե դու կարող ես լուսանկարել ու հրապարակման համար նրանից թույլտվություն վերցնել։ Այս արդեն որոշակի, այսպես որոշակիություն է մտցնում իմ հարցի մեջ։ Այնուամենայնիվ, Լուսի, ինչով է տարբերվում առասարակ լրագրողի աշխատանքը եւ ֆոտոլրագրողի։ Ես իհարկե այսպես հասկանում եմ, որ միտեղ կա թուղթ եւ գրիչ, համակարգիչ, իսկ միտեղ պարզապես ֆոտոխցիկ եւ խմբագրելու ոչինչ չկա, պարզապես այդ քառակուսին եւ 4 անկյունները։ Բայց ինչպես լուրը տեղ հասցնել այս պարողին, այս ռամասին ցանկանալի փոքր։ Անհրաժեշտ է, որ ֆոտոլրագրողը ունենա նաև դիպուկ աչք ու ճարպիկ լինի, այսինքն յուրաքանչյուր ոլորտում ու տեղում կարողանա լուսանկարել, չվախենա մարդկանցից, ոստիկաններից, չգիտեմ, տարբեր տեսակի անհատներից, ովքեր կարող են իր աշխատանքը խանգարել։ Լրագրության դեպքում կան էլի վախեր, բայց ոչ այդքան որքան ֆոտոյի դեպքում։ Լրագրության դեպքում հատկապես հիմա կարող են on-line հետևել իրադարձությանը, երբ որ live stream է լինում ու տեղում գրել։ Իսկ ֆոտոյի դեպքում դու այնտեղ պետքա լինես։ Չես կարող on-line ինչ-որ կադր անել բնականաբար։ Երբ հասկացաք, որ այնուամենայնիվ ձերը ոչ թե լրագրությունն է, այլ հենց ֆոտոլրագրությունն է, ինչը ձեզ դրդեց, որպեսզի այդ պահը հասունանա եւ կատարեք ձեր հստակ ընտրությունը։ Հենց Գյումրի այցից հետո, երբ առաջին լուսանկարները տեսա, որ հրապարակեցին, դա արդեն մեծ առիթ էր ինձ համար, որ ավելի զարգացնեմ։ Լուսի, առհասարակ ինչ է ձեզ համար ֆոտոլրագրությունը։ Ֆոտոլրագրությունը ինձ համար ապրելակերպ է, նախ եւ առաջ, կյանքի իմաստներից մեկը, որովհետեւ եւ աչքիս եւ ձեռքիս շարունակությունն է իրականում։ Եթե անգամ տեսախցիկը ինձ մոտ չի, բայց ես կադրեր տեսնում եմ դրսում, երբ որ քայլում եմ կամ այլ վայրերում։ Այդ արկիր է ֆոտոլրագրողի հայացքը առհասարակ առօրյայում կյանքում, եթե մենք նայում ենք այս կամ այն հաղորդում, այս կամ այն եթեր եւ փորձում ենք տեխնիկական հատերությունները շտկել, տեսնել, լսել, հասկանալ, ձեր պարագայում, երբ քայլում եք փողոցով, ինչպիսին է ձեր դիտանկյունը։ Ամեն ինչի նայում եք կադրի տեսանկյունից։ Հիմնականում այո, եթե ուշադիր եմ նայում կամ միտքս ավելի զբաղված չի լինում, հիմնականում կադրային են նայում։ Եվ փորձում եք մտածում եք եթե հիմա լիներ ձերքից ֆոտոխցիկը ես անպայման այս կամ փորձում եմ հեռախոսով ֆիքսել, չնայած նույնը չի իրականում ավելի շատ դժվարանում եմ հեռախոսով նկարել, քան ֆոտոխցիկով, որովհետև եւ ծանրությունը եւ հնարավորությունները ավելի մեծ են, քան հեռախոսինը։ Մի փոքր տեխնիկական տեսանկյունից զրուցենք, շատ շատերը այնուամենայնիվ նախընտրում են ժապավենային ֆոտոլրագրությունը եւ առասարակ ժապավենային ֆոտոարվեստը, դուք ինչի կողմնակից եք թվային, նորագույն տեխնիկայի, դե հիմա հեռախոսը եւս կարող է դառնալ շատ այսպես լավ որակել ֆոտոներ կարող ես անել հեռախոսով եւ ինչ տեղ է զբաղեցնում այդ առումով ժապավենային։ Ժապավենայինը շատ կարեւոր է լուսանկարչական արվեստի եւ ոլորտի համար բնականաբար։ Կարեւոր է որակով խորության, այո, պրոֆեսիոնալիզմը, որովհետև եթե բոլորը կարող են հիմա տեսախցիկը վերցնել եւ ընդհանրապես մեկ կնոպկա սեղմելով կարողանան կադր անել, այնտեղ պետք է հաշվարկել կադրերիդ քանակը։ Հիմա չի պես դնում ու կարող ես անհամար նկարել 5000 կադր կամ վայրկյանում 6-7 կադր, իսկ այնտեղ ամեն ինչը հաշվարկված էր, այսինքն ավելի պրոֆեսիոնալ էր, դու արդեն գիտեր թե ինչ կադր է պետք, ինչ լուսավորությամբ եւ սխալվելու իրավունք չուներ, իսկ այստեղ կարող է սխալվել, ուղղել, այլ կադր անել կամ ֆոտոմոնտաժի միջոցով փոխել Photoshop անել։ Հաճախ եք դիմում Photoshop-ին եւ առասարակ ֆոտոմոնտաժի օգնությանը։ Առհասարակ չեմ դիմում, միայն ընդունված է ֆոտոլրագրության մեջ դա թույլատրելի է թե ոչ։ Իրականում սխալ է ֆոտոլրագրության մեջ, որովհետեւ պետք է օբյեկտիվ լուսանկարը հանում իրականացնես եւ նույնությամբ նաեւ տրամադրես լուսանկարը։ Առանց ոչ մի միջամտություն։ Այո։ Իսկ այ ժապավենային լուսանկարներ
երևակելու հնարավորություն ունեցել եք բախտ-վիճակվել աշխատել եք։ Չէ, ես չեմ ունեցել, որովհետև ավելի երիտասարդ տարիքին եմ պատկանում եւ նաեւ ուսուցիչներ էլ այդպես չեմ ունեցել, ովքեր որ դրանով այժմ էլ զբաղվում են։ Չնայած ֆոտոլուրի դեպքում ես այդ հնարավորությունը փոքր ավելի շատ ունեմ, ուղղակի ժամանակի բերումով չեմ կարողանում հասցնել եւ ուսումնասիրել եւ համատեղել երկուսը միասին։ Չէ, օրինակ այսօր կան մարդիկ, ովքեր սիրում են այդ գործը եւ նույն այդ նյութերը, քիմիկատները գնում են եւ կարող են փակվել տանը մութ սենյակում եւ փորձել, չգիտեմ, նույն բաղնիկում երևակել եւ այդ լուսանկարները չորացնել եւ ստանալ այն ինչ որ իրենք նախատեսել էին։ Ես հիշում եմ մեր ժամանակ դպրոցական տարիներին եւս գնում էինք հատուկ խանութ կար, գնում էինք այդ նյութերը եւ փորձում էինք սովորել նաեւ հասկանալ ինչպես խառնել, ինչպես անել, որպեսզի ստացի ֆոտոպատկերը։ Եվ այդ երևակման process-ը մեծ հրճվանք էր պատճառում նաև իմ սերնդակիցներին այն ժամանակ դպրոցական տարիքում իհարկե սև սպիտակ էինք անում առայժմ, բայց գունավոր ֆոտո մի փոքր բարդ էր։ Ես չգիտեմ այդ process-ին դուք մասնակցել եք թե ոչ, ինչպես հասկացա որ ոչ։ Չէ, չեմ մասնակցել ու հիմա էլ տարբերությունը այն է, որ հիմնականում գունավոր են նկարում եւ կարող են մեկումեջ սև ու սպիտակ նկարել եւ ֆոտոլրագրության դեպքում հիմա կարեւոր է գունավոր լուսանկար ունենալը, որովհետեւ այժմ էական է։ Սև ու սպիտակ գեղարվեստականի դեպքում կարող են կանել։ Լուսի, ես տեսնում եմ նաև համագործակցել եք տարբեր արտերկրի լրատվամիջոցների հետ, այստեղ ինձ մոտ ցանկ կա, այդ թվում է Reuters-ը, հա, Forum ամսագիրը 10 ռուսական, ինչպես ձեզ գտան կամ գուցե դուք իրենց գտաք եւ առաջարկեցեք ձեր աշխատանքները։ Forum ամսագիրը ինձ գտավ այն ժամանակ երիտասարդական նվագախումբը լուսանկարելու ժամանակահատվածում, հիմա արդեն Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը, իսկ մնացած միջազգային լրատվամիջոցների հետ աշխատել են ֆոտոլուրի շրջանակներում։ Եվ ձեր ֆոտոները տպագրվել են նման հեղինակավոր։ Այո, ու դա շատ նաև գովասանական է եւ հպարտության ինչ որ նշումներ կան, որ քեզ ավելի գնահատված է զգում, երբ որ արտասահմանյան գործընկերները հավանում են լուսանկարները եւ ինչով ոչ նաև տեղադրում իրենց մոտ։ Այս պայն ուզում եմ որպեսզի մենք միասին հիշենք Հայաստան կատարած Ռոմի Պապի այցը, այն ձեզ համար կարելի ասել ճակատագրական դարձավ, ինչու որովհետև հենց այդ ժամանակ ծնվեց ձեր ամենատպավորիչ լուսանկարներից մեկը եւ կխնդրեմ որպեսզի հիմա մեր լսարանին պատմեք այդ մասին։ Ինչպես նախ հայտնվեցիք եւ գրանցվեցիք որպես լուսաբանող լրագրող եւ ինչ տեղի ունեցավ։ Այդ ժամանակահատվածում աշխատում է երիտասարդ կայքեջում որպես ֆոտոլրագրող եւ երբ իմացա որ պապը պետք է գա Հայաստան, դա մեծ խանդավառության առիթ էր, որովհետեւ միշտ ցանկացել էի նկարել իրեն ու միշտ լուսանկարներին նայում էի արտասահմանյան մամուլի թե ինչպես են լուսանկարում ու միշտ երազել է իրեն նկարել ձեռքի այս շարժումով, ինչպես է նա բոլորին բարևում ու իրականում ստացա այդ լուսանկարը ու դա դարձավ ամենահաջողվածներից մեկը, որովհետեւ շատերը եւ տարածեցին եւ շատ եթերներ ստացվեցին այդ լուսանկարի պատմության վերաբերյալ։ Որտեղ արվել լուսանկարը, Էջմիածնում, Գյումրիում թե Երևանում։ 3 տեղում էլ լուսանկարել եմ։ Ամենապատմական լուսանկարը, այսպես ասված, Էջմիածնում էր, երբ որ նա մեր կաթողիկոս Գարեգին բեի ուղեկցությամբ մոտենում էր դեպի տաճարում լուսանկարահանում ինձ չթողեցին, որովհետև ատանձին հավատարմագրում էր անհրաժեշտ եւ բացի դա արտասահմանցի լուսանկարիչներն էին ներսում արդեն եւ ցանկանում եմ այդ կադրը ամեն դեպքում ունենալ ռեստավրացիայի ժամանակահատվածն էր ընկնում, երբ որ հատուկ հարմարանքներ կային որ տաճարի դիմաց, այո, աշխատանքների համար եւ իզամանաս ինձ մարդիկ ինձ օգնեցին, որպեսզի ես բարձրանամ այդ ծողերի վրա, մեկը պայուսակներ պահել, մյուսը մի փոքր տեխնիկա, մյուսը ոտքս որ հանկարծ չընկնեմ ու այդ պահին երբ որ նա անցավ ու տեսա թե ինչպես է ժպտում, այդ կադրը ստացվեց։ Արդեն դրանից հետո ես դուրս եկա, որովհետեւ այնինչ ծրագրել էի անել, արեցի։ Ես լսում եմ ձեզ եւ հիշում եմ ինչ էր կատարվում այցի ժամանակ, հա, մարդիկ, այսպես բազմություն եւ իրարանցում, ինչպես նման իրավիճակում ֆոտոլրագրողի համար հարմարվել եւ աշխատել եւ ստանալ այն կադրը, որ ինքը ցանկանում է։ Իրականում բարդ է, երբ շատ մարդիկ են լինում շուրջը։ Անվտանգության աշխատակիցները, մարդիկ մի կողմից, հավատացյալները եւ այդ առհասարակ իրավիճակը, որ խառնաշփոթ է, երբ նայում ես։ Ես եթերի սկզբում էլ ասացի, որ ամենակարևոր դրույթներից մեկը, որ ճարպիկ լինես։ Այսինքն կարողանաս այն դեպքում, երբ որ նաեւ թույլտվություն չկա, բայց ցանկանում ես այդ կադրը անել, այնպես սողոսկել այսպես ասած, որ կարողանաս քո կադրը ստանալ։ Դե միջև թույլտվություն ստանաս, արդեն պահը կկորի։ Այո, բնականաբար։ Նույնը Գյումրիի դեպքում էր, երբ աշխատում է լուսանկարչական թիմ ու իրենք միասին էին շարժվում,
բոլորը միասին ու որտեղից պետք է նկարեն, բոլորը համարյա նույն կարգի կադրերն էին անում ու շատ հետաքրքիր էր նրանց աշխատանքին հետևելը, որովհետև նաև ուղիղ եթեր էր ու ոչ ոք չէր կարող կադրում երևալ։ Ես հանդիսատեսի արանքում կանգնեցի եւ նկարեցի այնպես, որպեսզի ինձ ուղղակի չտեսնեն, որովհետեւ Հայաստանի լուսանկարիչներին եւ մեդիա աշխատողներին որոշակի հատված կար, դրանից հետո էին միայն թողնում կանոն, բայց ես մի փոքր ավելի մոտ գնացի ու չնկատեցին ու տեսա, որ շատ արտասահմանյան հյուրեր կան, ովքեր որ ցանկացել են գալ Հայաստան զուտ պապին տեսնելու համար։ Այդ առումով ֆոտոլրագրողի համար կարևոր 3 սկզբունքներ, որոնք են լինել համառ, հա, առաջինը ես հասկացած էր խոսքից։ Այո, ու նաև որոշակի առումով նաև պրոֆեսիոնալ, այսինքն հասկանալ թե որ դիրքից որ կադրը կարելի է ստանալ ու նաև արդյոք մտածում եք այդ մասին, երբ իրավիճակային ֆոտո եք անում, այս ճիշտ արեցի, ճիշտ անկյունից է լույսը, արևը, հա, դիրքը։ Բնականաբար, այսինքն դա ոչ թե այդ պահին մտածում ես, արդեն ուղղում ֆիքսված է դա, թե որտեղից պետք է անես։ Դրա համար փորձառությունը շատ կարևոր է։ Համառություն, փորձառություն ու համագործակցություն մարդկանց հետ, երբ որ մի ժպիտով կարող ես համոզել, որպեսզի թողնեն անցնել։ Լույսը ձեր առջև դրված է ձեր ֆոտոխցիկը, որ երրորդ սարքն է։ Սա երկրորդ սարքն է։ Ու շատ երկար ճանապարհ եմ անցել հենց այս սարքի հետ։ Նախորդը ոչ այնքան պրոֆեսիոնալ է իրականում։ Նախորդով սկսեցի համերգներ լուսանկարել ու շատ բարդ էր, որովհետև սա ավելի պրոֆեսիոնալ է ու առավելությունները ավելի շատ են, բայց նաև շնորհակալ եմ նախորդ տեխնիկայից, որովհետև բարդ իրավիճակում, երբ որ դու լուսանկարահանում ես, շատ ավելի որակյալ է ստանում ու ավելի հեշտ է հետո ավելի հեշտ տեխնիկայով աշխատելը, քան ավելի բարդով։ Ու դա հղկում է իրականում։ Ինչպես արդեն տեղեկացրեցի, Լուսին 2017-ին արժանացել է Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակին ակնթարթ լուսանկարների շարքի համար, նաև ժյուրի համակրանքին է արժանացել հանուն մաքուր բնության երիտասարդ լուսանկարիչների մրցույթում, ինչպես նաև աղետների դիմադրողականության բարձրացում մրցույթին համաշխարհային բանկի հատուկ մրցանակին է արժանացել, նաև ունեք տպագրած լուսանկարներ միջազգային մամուլում, տարբեր հրատարակություններում, գրքերում եւ այս ամենի հետ մեկտեղ նաև 2014-ից մինչ օրս Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի լուսանկարիչն եք։ Այստեղ ուզում ձեզ հարցնել, ինչպես է առհասարակ հաջողվում համատեղել արվեստի ֆոտո աշխարհը եւ արդեն հա մեր առօրյա լրահոսի հետ։ Մինչև ֆոտոլուրում աշխատելը ավելի շատ երիտասարդական մշակութային իրադարձություններ լուսաբանում եւ անցումը մի փոքր դժվար էր, որովհետեւ եւ քաղաքական, հասարակական, սպորտային եւ մնացած բոլոր ոլորտները միանգամից լուսանկարում ես, այսինքն բոլոր տեղերում լինում ես ու հասկացա, որ սիմֆոնիկում աշխատելը պետք է շարունակեմ, որովհետեւ դա որոշակիորեն լրացնում է։ Երբ որ լուսանկարում ես ավելի քաղաքական ոչ մշակութային իրադարձություններ, գեղարվեստական հատվածը մի փոքր կորում է, չնայած էլի լրատվական դաշտում կարողանում ես մի փոքր պահել գեղարվեստականը, կախված նկարահանումներից իհարկե, իսկ սիմֆոնիկի դեպքում ամբողջովին, այսպես ասած, ձուկը ջրում ես, քանի որ կարողանում ես գեղարվեստական ֆոնը ավելի շատ ապահովել։ Իսկ այ որն է ձեր այնուամենայնիվ։ Եթե լրագրության մեջ կա որոշակի բաժանում, չէ՞, մեկը ասում է տնտեսական ոլորտի լրագրող, մյուսը մշակութային լրագրող, իսկ այ ֆոտոլրագրության մեջ կա այսպիսի տարանջատում բաժանում։ Երբ որ սկսեցի աշխատել ֆոտոլուրում, դա փուլային էր, այսպես ասած, որովհետև սկզբում լուսանկարում էի ասուլիսներ, այնուհետև մի փոքր աճեցի եւ դրա համար շատ շնորհակալ եմ իմ խմբագիր Մելիք Բաղդասյանին, ով հնարավորություն տվեց աճելու։ Այսինքն, երբ որ լուսանկարում էի ասուլիս, մտածում էի երբևիցե կլինի, որ օրինակ ազգային ժողովում լուսանկարեմ կամ կառավարությունում։ Հիմա արդեն հասել եմ այդ փուլին ու հետաքրքիր է, երբ որ այդպես պատմությամբ հիշում եմ, թե առաջ ինչ նպատակներ ունեի ու հիմա այդ ամբողջ նպատակները իրականացվում են։ Դրա համար շատերի նաև խորհուրդ եմ տալիս միանգամից չմտածել աճելու մասին, այսինքն եթե անգամ այն նկարահանումն է, որ դու չես ցանկանում նկարել կամ մի փոքր տհաճ է, դա անհրաժեշտ է, որպեսզի դու կարողանաս հետո ավելի ներկայանալի լինել։ Իսկ այ տհաճ ասելով ինչ նկատի ունեք, այ որտեղ չեք ցանկանում նկարել, բայց այնուամենայնիվ աշխատանքի բերումով հայտնվել եք։ Աղետների մասին է խոսքը։ Ոչ այքան աղետների, չէ, թեժկետերը իրականում հետաքրքիր են ավելի, որովհետև կադրերը ավելի հետաքրքիր ու շարժուն են լինում։ Ասուլիսները նրանք, ովքեր որ շարժման մեջ չեն։ Այսինքն ասուլիսը այդքան շատ հետաքրքիր չի, չնայած էլի փորձում ես ինչ-որ մի բան գտնել լավ լուսանկար ունենալու համար, ստատիկ կադրերը ավելի շատ են իրականում։ Որն է հաջորդ երազանքի կետը այն աշխարհը, որը ցանկանում եք վերածել լուսանկարի միջոցով ինֆորմացիայի։
Ցանկանում եմ ավելի շատ ֆոտոպատմություններ անել մարդկանց վերաբերյալ կամ խոցելի խմբերի կամ նրանք, ովքեր կարիք ունեն ավելի շատ ուշադրության հանրության կողմից նման ֆոտոպատմություններ անել։ Իսկ այդ դժվար չէ գտնել հերոսների, վերջո այդ պատմությունները պետք է ունենան իրենց հերոսներին։ Հայաստանում խնդիրները, տեսեք, ֆոտոլրագրության հենց դա են, որ թեմաները շատ քիչ են։ Երբ որ օրինակ Կոնգոյում լինես կամ աֆրիկական ինչ-որ այլ պետությունում, այնտեղ որտեղ այդ ընդհարումները, բախումները ավելի շատ են, կադրերը իրականում ավելի շատ են, որովհետև կա իրադարձություն։ Դու թեժ կետերում ես լինում, թեկուզ պատերազմական կամ ցույցերն են ավելի շատ։ Իհարկե դա լավ չէ պետության համար, բայց ֆոտոլրագրության ասպարեզում շատ կարևոր է։ Իսկ Հայաստանում թեմաները այդքան շատ չեն։ Տեսեք, հեղափոխության ժամանակահատվածում կարողացան աշխատել ֆոտոլրագրողները, որովհետև կադրային առումով հետաքրքիր էր, կամ ապրիլյան պատերազմի ժամանակ, այսինքն իրադարձություններ, որոնք ամեն տարի չեն լինում, բայց պարբերաբար լինում են։ Դրա համար շատերը նաև մի փոքր լճանում են ամենօրյա իրադարձությունները լուսանկարելիս, երբ ամեն տարի, չգիտեմ, թեկուզ Հայաստանի նախագահի մրցանակ են լուսանկարահանում կամ նման իրադարձություններ։ Պատմություն ունեցող ֆոտոյի մասին խոսեցինք, հիշեցինք Հռոմի Պապի այցը Հայաստան, իսկ այ իրավիճակի եւ վայրի առումով հիշարժան վայրը ձեզ համար որն է այնը, որ տպավորվել է։ Ցույցերի վերաբերյալ թե թեժկետերի։ Չէ, պարզապես այ որ վայրն եք, որ հիշում եք մշտապես ձեր աշխատանքային ուղում կարևոր դեր է զբաղեցրել։ Հիշում եմ անհատների ում որ նկարել եմ, օրինակ Օրնելա Մուդին, էլի հայտնի լուսանկարներից մեկն է։ Շատերն էին լուսանկարում նրան, երբ որ Ոսկե Ծիրանի ժամանակ ժամանել էր Հայաստան, ու ես երբևիցե չեմ սիրում լուսանկարվել հայտնի մարդկանց հետ, որովհետև ավելի շատ գերադասում եմ նրանց լուսանկարել։ Բայց քանի որ իմ սիրած դերասանուհիներից էր, վերջին օրը որ նա պետք է արդեն մեկներ, ես կարողացա նրա հետ սելֆի ունենալ, եւ դա պատմական սելֆիների շարքում եմ առանձնացնում ինձ համար, որովհետև երբ որ օդանավականից սկսած նրան լուսանկարը հանեցի, ինքը սկսեց տարածել ու ինքն էր տարածում, իմ համար դա զարմանալի է, որ այդքան մարդիկ լուսանկարը հանել են, բայց ինքը իմ ֆոտոները տարածեց։ Իսկ այ վայրը լինի դա Հանրապետության հրապարակ, Ազատության հրապարակ, գուցե սահման, գուցե ռազմաճակատ, այդպիսի վայր, որտեղ եղել եք եւ այն ձեզ համար շատ կարեւոր է։ Իրականում բոլոր վայրերն էլ կարևոր են, սահմանում չեմ եղել ճիշտն ասած, որովհետև այդ ժամանակահատվածում չէի կարող աշխատել, բայց կցանկանայի լինել։ Չնայած շատերը ասում են, որ կին լուսանկարչի համար պետք չի, դժվար է հայկական մենթալիտետը հաշվի առնելով, բայց դա ցանկությունների շարքում է նաև։ Իսկ ում եք ցանկանում նկարել այդ ձեր երազանքի հերոսը։ Ցանկանում եմ Անդրիանո Չելենտանոին լուսանկարել, բայց քանի որ նա ինքնաթիռ չի նստում ու դժվար թե Հայաստան երբևիցե գա, հուսով եմ իր երկրում կլուսանկարի։ Ով գիտի, գուցե դուք եք հայտնվում Իտալիայում։ Ես ուզում եմ մաղթել բոլոր երազանքներին իրականացում եւ հաջողություններ մաղթել հետագա ճանապարհին եւ շնորհակալ եմ այսօրվա հանդիպման եւ զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ֆոտոլրագրող Լուսի Սարգսյանն էր հաջողությանն ու այսօրվա հյուրը, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։